Եվրախորհրդարանը կոչ է արել Հայաստանի դեմ ռազմական ագրեսիայի դեպքում կասեցնել նավթի և գազի ներմուծումն Ադրբեջանից։ Եվրախորհրդարանը Եվրամիությանը կոչ է անում անհապաղ պատժամիջոցներ կիրառել Ադրբեջանի դեմ, ամրապնդել Հայաստանում Եվրամիության առաքելության մանդատը։ Ադրբեջանի գործողությունները Լեռնային Ղարաբաղում էթնիկ զտում էին, Եվրախորհրդարանի նոր բանաձևը։ Ադրբեջանի Միլի Մեջլիսը բողոքել է Եվրախորհրդարանի բանաձևի դեմ։ Բերլինում շարունակվել են Միրզոյան Բայրամով քննարկումները Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման գործընթացի շուրջ։ Ակնհայտ է, որ այս անվտանգային համակարգը չի գործում։ Հիմա փորձում ենք զենք գնել բոլոր հնարավոր տեղերից։ Ալեն Սիմոնյան։ Հայաստանն ու Ադրբեջանը գնում են դեպի խաղաղության պայմանագիր տանող համարցակ, բայց դժվար ճանապարով։ Բերբոք։ Հայաստանի զինված ուժերի զինծառայողների կողմից վնասազերծված Ադրբեջանի զինված ուժերի զինծառայողը ձերբակալվել է։ Նախաքննությունը շարունակվում է։